Նիկոլ Փաշինյանը վատ է անում բանի հայկական շահի տեսանկյունից, այն ինչ որ հիմա անում է, բայց իր առաջ դրված խնդրի տեսանկյունից ինքը հրաշալի գործում է, հրաշալի չակերտների մեջ, որ այդ որտեվ անմեղ մարդիկ են նստած, բայց ինքը հասկանում է, որ այն ծրագիրը, որ իրագործելու է, իրեն խանգարելու են այս մարդիկ, դուք էլ էիք խանգարում, չէ՞, պատերազմից հետո ձեր դեմ էլ քրեական գործ հարուցեցին։ Իմ դեմ 12 եւ ավել քրեական գործեր Հա, շատ հանգիստ հարուցեցին, այսինքն բա Նիկոլ Փաշինյանը ցույց է տալու, որ ունի նպատակ եւ հասնելու է այդ նպատակին։ Ազգային անվտանգության ծառայությունը արդյոք չես կարող դու քաղաքական իշխանությանը, դու չես կարող քաղաքական իշխանությանը ձերբակալես, եթե չկա ակնհայտ կատարված հանցագործություն։ Չես կարող եւ վերջ։ Երկրի քաղաքական ղեկավարը մի ստորագրությամբ քեզ աշխատանքից ազատում է։ Ինչ պետք է անես։ Անհնարին է։ Բա մեր երկրի հետո վարքի մասին չենք մտածում, ինչ պետք է լինի մեր երկրի։ Եթե Արցախը լիներ, վարքը թող լավը չլիներ։ Գիտեք, եթե լիներ, օրինակ, այն ինչ որ լիներ ու լիներ հետագայում Արցախի կորուստ, բոլորը մեղադրելու էին, ասելու էին, այ տեսակ ժողովրդավարական արժեքներից շեղվեցիք, դրա համար Համաձայն։